Եզոպոսի առակները Ձկնորսն ու ձկները Ով հարուստ չէ, հեշտ է փրկվում։ Իսկ ով աչքի է ընկնում նաև արտաքինով, ինչպես մենք համոզվում ենք, հազվադեպ է խուսափում փորձանքից։ Ձկնորսը ծովից դուրս քաշեց լիքը ցանցը։ Խոշոր ձկները նա հավաքեց ու դուրս թափեց։ Իսկ մանր ձկները ցանցի անցքերից հեշտությամբ թափվեցին ծովը։ Մարդն ու աղվեսը։ Մարդը պետք է լինի մեղմաբարո և չափավորի իր զայրույթը։ Իսկ ով իր զայրույթը զսպել չգիտե, հաճախ դրա համար հատուցում է բազում փորձություններով։ Մի մարդ սարսափելի ատում էր աղվեսին, որը փչացնում էր իր ցանկը։ Եվ ահա բռնելով նրան, մարդն ուզեց խստագույնս պատժել, նա յուղի մեջ թաթախված խծուցը կապեց աղվեսի պոչին ու կրակ տվեց։ Բայց չար աստված, աղվեսին քշեց ուղիղ դեպի այդ մարդու դաշտը։ Եվ մարդը դառնորեն ողբաց, քանզի ոչ մի հատիկ չկարողացավ հավաքել այրված դաշտից։ Աթենացին և Թեբեիցին Երբ ծառաները վիճում են, նրանց պատճառով թշնամանում են նաև տերերը։ Երկու մարդ վիճեցին, թե աստվածներից ո՞րն է ավելի ուժեղ։ Թե Սևսը, թե Հերակլեսը։ Եվ այդ աստվածներից ամեն մեկը, բարկանալով իրեն պարսավողի վրա, իր բարկությունը թափեց նրա երկրի գլխին։ Նետաձիգն ու առյուծը Գործն սկսելուց առաջ մտածիր, թե ինչպես պետք է վերջացնես և աշխատիր մնալ անվնաս։ Մի հմուտ նետաձիգ գնաց լեռները որսի։ Բոլոր գազանները փախուստի դիմեցին, միայն առյուծը նրան կռվի կանչեց։ Բայց նետաձիգը նետը արձակեց, առյուծին վիրավորեց ու ասաց. «Նախ սուրհանդակիս ընդունիր, տես, թե ինչպիսին է, իսկ հետո էլ ես շնոր կբերեմ»։ Վիրավոր առյուծը փախուստի դիմեց։ Աղվեսը նրան համոզում էր կանգնել և ուշքի գալ։ Բայց առյուծն ասաց. «Չէ, դու ինձ չես խափի»։ Եթե նրա սուրհանդակն է ինձ այսքան ցավ պատճառում, ինչ կլինի, երբ նա ինքը շնոր բերի։ Արջն ու աղվեսը Արակս մերկացնում է վաշխարուներին, երեսպաշտներին ու սնափարներին։ Արջը պարծեցավ, որ իբր թե մարդկանց սիրում է, և դրա համար էլ նրանց դիակներին ձեռք չի տալիս։ Աղվեսը նրան պատասխանեց. «Ավելի լավ էր մեռածներին պատարոտեիր, բայց կենթանի մարդկանց ձեռք չտայիր»։ Արևի հարսանիքը Հաճախ թեթևամիտ մարդիկ ուրախանում են այն ժամանակ, երբ ուրախանալու պատճառ չկա։ Մի անգամ ամռանը արևը հարսանիք էր անում։ Բոլոր կենթանիները հիացել էին և գորտերը նույնպես հրճվում էին։ Բայց նրանցից մեկն ասաց. «Ինչու եք ուրախանում, տխմարներ, արևը մենակ էլ չորացնում է մեր տիղմը։ Իսկ ինչ կլինի մեր վիճակը, երբ նրա ամուսնությունից իր նման մի տղա էլ ծնվի»։ Ծերացած ձին Հարկ չկա գորոզանալու, երբ ջահել ես ու փառքի մեջ։ Շատերին վիճակվում է տանջալից ծերություն։ Ծերացած ձիուն վաճառեցին աղորիքին։ Եվ երբ նրան լծեցին աղացքարին, նա տխուր ձայնով ասաց. «Ինչ ընդարձակ շրջաններ եմ գծել վարգելիս, և ինչ նեղլիկ են լինելու նրանք այստեղ»։ Գեղջուկն ու արծիվը Գեղջուկը թակարդի մեջ տեսավ արծվին, բայց նրա գեղեցկությամբ հմայված բաց թողեց։ Եվ արծիվը ցույց տվեց, որ իրեն ծանոթ է երախտագիտության զգացումը։ Գեղջուկը մի անգամ նստել էր մի պատի տակ, որը փլվելու վրա էր։ Արծիվը մոտ թռավ ու մագիլներով թռցրեց նրա գլխաշորը։ Գեղջուկը նստած տեղից ելավ ու վազեց արծվի հետևից։ Արծիվը նետեց իր ավարը։ Գեղջուկը գլխաշորը վերցրեց,
Շուր եկավ ու տեսավ, որ այն պատը, որի տակ նստել էր, փլվել է, և խիստ հուզվեց արծվի երախտագիտությունից։ Բարություն ստացողը բարությամբ էլ պետք է հատուցի, իսկ վատություն անողին նույնը պետք է հատուցել։Աշխատողին փառք ու պատիվ, չաշխատողին ծեծ ու պատիժ։ Հորթուկը, որ դեռ լծի տակ չէր ընկել, կարեկցեց լծկան Եզանը նրա ծանր ճակատագրի համար ու ասաց. «Ահ, ինչքան ես տանջվում ու կաշվից դուրս գալիս»։ Եզը լռեց ու առաջ տարավ իր ակոսը։ Բայց երբ գեղջուկները եկան աստվածներին զոհ մատուցելու, ծերացած Եզանը արձակեցին լծից ու թողեցին արածելու, իսկ հորթուկի թոքից քարշ տվեցին մորթելու։ Եվ Եզն ասաց նրան. «Ահա թե ինչի համար էին քեզ պահում. երևում է, վիզդ լծին չէր սպասում, այլ դանակին»։ Ուխտը առակս վերաբերում է այնպիսի պետության, որտեղ արժանավոր ու խոհեմ մարդկանց փոխարեն իշխում են անարժան ու անխոհեմ մարդիկ։ Ուխտն անցնում էր արագահոս գետով, և երբ կղկղեց, ջրի արագահոսանքը աղպը բերեց նրա աչքի առաջ։ Ուխտն ասաց. «Ինչ է նշանակում դա»։ Ինչ որ հետևում էր, հանկարծ հայտնվեց առջևում։ Հերակլեսը, Աթենասն ու երկպարակությունը։ Բոլորին հայտնի է, որ կռիվն ու երկպարակությունը պատճառ են դառնում մեծ աղետի։ Հերակլեսը գնում էր միտնեղ արահետով և հանկարծ գետնին նկատեց խնձորի նման մի բան։ Նա փորձեց ոտքով տրորել, բայց տեսավ, որ այն կրկնակի մեծացավ։ Նա լախտով հարցակվեց ու հարվածեց նրան, բայց այն տարածվեց արահետի ամբողջ լայնքով ու փակեց նրա ճանապարը։ Հերակլեսը լախտը դեն նետեց ու շփոթված կանգնեց։ Այդ պահին հայտնվեց Աթենասն ու ասաց. «Կաց, եղբայր, դա գշտությունն ու երկպարակությունն են. Եթե նրան ձեռք չտան, նա կմնա ինչպես որ կա, իսկ եթե գլուխ դնեն հետը, կսկսի այդպես մեծանալ»։ Շունն ու խոհարարը։ Հաճախ այն մարդիկ, որոնց դուրս են շպրտում որպես անարժանների, ամոթից դիմում են ինքնագովության։ Մեկի տանը խնջույք կար։ Տանտիրոջ շունը հյուրկանչեց նաև մի ուրիշ շան, որը նրա ընկերուհին էր։ Նա եկավ, բայց խոհարարը բռնեց նրա ծոցրակից ու դուրս վռնդեց։ Դրսի շներն սկսեցին հարցուփորձ անել, թե նրան ինչպես են հյուրասիրել։ Նա պատասխանեց. «Օ, այնպես հյուրասիրեցին, որ նույնիսկ տանդուրը չէի գտնում դուրս գալու»։ Եզներն ու արյուծը։ Եթե ուզում ես անվտանգ ապրել, թշնամիներիդ մի վստահիր, իսկ ընկերներիդ հավատա ու հոգա նրանց մասին։ Երեք եզներ միշտ միացին էին արածում։ Արյուծն ուզեց նրանց ուտել, բայց դա նրան չէր հաջողվում։ Նա խարդախ բամբասանքներով գշտեցրեց եզներին, և երբ նրանք սկսեցին արածել առանձին-առանձին, հերթով հարցակվեց նրանց վրա ու բոլորին հոշոտեց։ Հերմեսի բեռը։ Արաբները ամենամեծ կեղծարարները և խաբեբաներն են բոլոր ժողովուրդներից։ Հերմեսը մի անգամ մի ամբողջ սայլ բարձեց կեղծիքով, խաբեությամբ, խորամանկությամբ և աշխարհով մեկ շրջեց, ամեն մի երկրին թողնելով իր բեռան մի մասը։ Բայց երբ նա արաբների երկիրը հասավ, ասում են, սայլի անիվը կոտրվեց։ Արաբները կարծեցին նրա բեռը թանկ արժե և բոլորը հափշտակեցին, այնպես որ ոչինչ չմնաց մյուս ժողովուրդներին տանելու։ Զևսի տակառը։ Հույսը միայնակ ապրում է մարդկանց մեջ և ներշնչում է նրանց հասնել խույս տվող երջանկությանը։
Ձերսը մարդկային երջանկությունը փակեց մի տակարի մեջ, կնքեց ու տվեց մի մարդու։ Իսկ մարդը հետաքրքրասեր էր և ուզեց իմանալ, թե ինչ կա տակարում։ Նա կնիքը պոկեց և երջանկությունը թռավ գնաց աստվածների օթևանը։ Ցիցեռնակն ու ագռավը։ Պարծենկոտները ստերով ու ինքնագովությամբ իրենք իրենց զրկում են վստահությունից։ Ցիցեռնակն ագռավին ասաց. «Ես աղջիկ եմ, Աթենուհի, արքայադուստր, Աթենական թագավորի դուստրը», և պատմեց, թե ինչ բռնակալ է եղել Թերեյոսը և թե ինչպես նա իր լեզուն կտրել է։ Ագռավը պատասխանեց. «Երբ առանց լեզվի էլ այդքան բլբլացնում ես, հապա ինչ կլիներ, եթե դու լեզու ունենայիր»։